ամբողջ կազմում եք այսօր դարձյալ կողմ դիարկելու։ Իհարկե, մենք սկզբունքային ես ասել եմ, որ մենք համապատասխան մեր ժողովրդին հարգում ենք իրենց որոշումը եւ միաձայն բոլորս էլ տալու ենք ժողովրդի ընդրյալ, ասենք թե առաջադրած վարչապետին։ Պարոն Կարուսյան, Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ բիզնեսն ու քաղաքականությունը պետք է տարանջատվեն։ Արտահերտ ընտրությունների գնալու դեպքում էլի դուք եք գլխավորելու Ծառուկյան դաշինքի կամ ԲՀԿ-ի ցուցակը։ Որեմ ես կարող եմ ասել, որ դուք հարցը տեղին չեք տալիս, որտեվ Ծառուկյանը, ասեմ ինչու, Գերեսկու ջան, ասում եմ ինչու, որտեվ Ծառուկյանը երբեք ու երբեք քաղաքականությունը չի ծառայացել ու չի համարել քաղաքականություն իր համար բիզնես եւ քաղաքականությունով չի զբաղվել, որ դա կարողանա իր բիզնես ավելի զարգանա եւ ավելի մենաշնորհել ձեր բերի։ Ծառուկյանը միշտ էլ իր նպատակը ցանկությունը որ կարողնա օգտակար լինի, այլ հակառակը պիտանի է եղել զարգացնելու, աջակցելու հնարավորություն ու պայման ստեղծելու, որ կարողանանք մեր նպատակներին հասնել։ Ձեր ընտանիքը մեծ կարողություն ունի եւ դուք էլ ապրես։ Ես նորից եմ ուզում ասել ձեր բոլորին, լրատվական ծառայությանը, հանրությանը, մեր ժողովրդին, որ տեղյակ լինեն։ Նիկոլ Փաշյանը ասածը տեղին է, այլ քաղաքական գործիչները, որոնք քաղաքականությունը համարում են իրենց համար բիզնես եւ քաղաքականությունը ծառայում են իրենց բիզնեսի զարգացման, բարգավաճման, մենաշնորհ ձեռք բերելու համար, այդպես է։ Ամերիկայի պես երկիրը, որ համար առաջինն է աշխարհում, այսօր ով է իրենց նախագահ։ Ամեն դեպքում մեր սահմանադրությունը Կարո՞ղ ես մի հատ դու լսես ինձ, աղջիկ ջան, կարո՞ղ ես սահմանադրություն գրողս քիչ հասկացա ինչա գրել, բայց ես այսօր ձեզ ասում եմ, որ աշխարհում Ամերիկայի պետությունը, որը Տրամփը եղել է շինարար միլիարդատեր, որը այսօր ինքը երկրի նախագահն է եւ Օբամայից ավելի արդյունավետ է, էֆեկտիվ է այս ճգնաժամի ժամանակ զարգացումը, որը Ամերիկայում կատարվում է, այնպես որ ես Օրեմ ես ասում եմ, ձեր ցավը տանեմ, Ծառուկյանը այդպիսի նպատակ չունի, չի ունեցել, Ծառուկյանը այդպիսի նպատակ ուներ, ես անցյալ անգամ էլ ձեզ ասացի, աշխարհակաղական տարբեր կենտրոններից, քաղաքական գործիչներով, արվեստով, մշակույթով, կրթությունով, փոքր-միջին բիզնեսով, գործարարներով, որ առաջարկել են Ծառուկյանի, ասենք թե տեխնացու դնելը, բայց Ծառուկյանը ասել է, որ ես այդ ան չեմ ցանկանում եւ հիմնական հարգում եմ իմ ժողովրդին եւ իմ ժողովրդի որոշում, դուք այդ բոլորը գիտեք, եթե Ծառուկյանը ցանկանար, կարող էր, եթե առաջ անգամ Նիկոլ Փաշինյանը չընտրվեց որպես հանդիպություն, մենք մեր տեխնացիոնը դնենք, բայց ես ասել եմ, հարգում եմ իմ ժողովրդին, այդպեսի նպատակ չունեմ եւ չեմ էլ ցանկանում, որ ասենք թե այդ ցանության տակ մտնել, եթե մարդը ուզում է լիարժեք օգտակար լինի, պիտանի լինի այն մեր ժողովրդին, որ այս հաղթական ժպիտը դեմքներին, դա պետք է ընդ միշտ կարողանանք պահել, պահպանել։ Հաղթանակը ձեր ցավը տանեմ, հաղթանակը դա ասենք թե եղել է, ամենակարևորը հաղթանակ պահելն է, որ մենք կարողանանք մեր ժողովրդի այն սպասելիքը, որ սպասում են, որ մենք դա կարողանանք իրականացնել դարձնել։ Ընդհանրությունների դեպքում դուք տեխնատու լինելու եք եւ գլխավորելու եք ցուցակը։ Իհարկե մենք քաղաքական այսօր ուժ ենք, որը լիարժեք 20 տարի արել ենք, անում ենք, անելու ենք հանուն մեր երկրի, մեր ժողովրդի։ Եթե դու այսօր ընդհանուր առմամբ նայես Ծառուկյանի արածը, թեկուզ քաղաքական դաշտում այսօր 100 հատ քաղաքական գործիչներ կան 30 տարում, որից մեկը չկարծա բացի երկու հատ падգամավորից, տանի Ղարաբաղ իրականությունը ցույց տա, որ մարդիկ տեսնեն Ղարաբաղի ժողովրդի ինչ կարգավիճակ։ Ծառուկյանի մի հատ քայլը 70 եվրոպայից 70 падգամավոր մերեցինք եւ համապատասխան 20 հոգի, որը ցանկություն էր 30, տարել ենք Ղարաբաղը, ցույց ենք տվել, սիրելի ասեմ падգամավորներ, դուք տեսեք իրականությունը, ոչ թե Հայաստանը իր շահերնապաշտպանում, Ադրբեջանը իրար, բայց իրականությունը եկեք տեսեք ու ձեր կարծիքը կազմեք։ Ես ձեզ նորից եմ ասում, այսօր հիմնական խնդիրը ոչ թե պաշտոնն է, Ծառուկյանը կարիք ունի այսօր, ինչ չգիտեմ, գումարի ճանաչման, որովհետև Ծառուկյանը ամեն ինչ աստծո կամոք ունի, ինք իր պավածկով, իր գործնեությամբ։ Կառավարությունում նախարարական պորտֆելներ Ծառուկյան դաշտում ունենալը պայմանավորված։ Ձեզ ուրեմն նորից խնդրում եմ, ձեր բոլոր հարցերին կպատասխանեմ, թույլ տվեք հարցս ավարտեմ, որտեղ հանրությունը ժողովուրդը լսում է այսօր, դուք հենց ասում եք կիսատ թողելով միտքը կիսատ ամանում։ Ուրեմն մենք համապատասխան Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպել ենք մի քանի անգամ եւ հիմնականում մենք նախապայման որ ասել եմ, գիտեք ինչ ասենք, թե հիմա եթե 1/3-ը պետք է ձայներ տար, մենք առանց նախապայմանի մեր ժողովրդին, որ ասել ենք, մեր համար ժողովրդի որոշումը ընդունելի է, հարգում ենք, միանշանակ միանգամից մեր ձայները տվել ենք։ Նիկոլ Փաշինյան, մինչև այսօր նախապայմանով մենք չենք խոսել, այլ
հանդիպել են քննարկելով իրավիճակը փոխվելով, ասենք թե ինչից կարելի է սկսել, որը իրար հետ զրուցել ենք, բայց ամենայն դեպքում երբ որ այդպես առաջարկ լինի, իհարկե ասենք թե հանրությունը տեղյակ կլինի, բոլորը տեղյակ կլինեն, որ պետք է ասենք թե թուղթ փաստաթուղթ ստորագրվի, այդպես խնդիր չի եղել, մենք այդպես հարցադրում պարոն Փաշինյան առաջ չենք դրել, եւ պարոն Փաշինյանն էլ այն մարդն է, որ նրա հետ դու չես կարող ինչ որ նախապայմաններով պայմաններով խոսել, հասկանում եք, պարոն Ծառուկյան ասացի չի եք էստեղ պետք է լինի։ Կառավարությունից կոալիցիա կկազմեք արտահերտ ընդդիմություններից հետո ԿՊ-ի հետ, թե կմնաք կնդիմադիր։ Ուրեմն, հարգելի լրագրողներ, ցանկացած բաով կազմենք թե չկազմենք, դուք իմացեք, որ մենք Նիկոլ Փաշինյանի կողքին ենք լինելու, աջակցելու ենք, չենք խանգարելու, որեն ես նորից եմ ասում, այսօր ամբողջ Հայաստանով մեկ ուրախություն է, ժպիտ է, փայլ է, վստահություն է, հավատ կա, որ դա մենք պետք է կարողանանք փայլ եւ պահպանել։ Իհարկե։ Անցած տարի խորհրդանական ընտրություններին ասում ենք, եթե Ծառուկյան Դաշինքը հաղթի, դուք 15 միլիոն կամ ավելի շատ միլիոնների ներդրում են լինելու, եթե դիտուսան եմ հիշում, խնդրում եմ։ Ուրեմն դուք պատրաստվում եք այդ խոսակցությանը։ Ուրեմն ասեմ, ես ձեզ ասեմ։ Ուրեմն այդ ժամանակահատվածում, որ ասենք թե մեր գործընկերները Ռուսաստանից եկել էին, ակումբներ ակումբ էին ստեղծել, իմ գործընկերները դրսից նայելով զանգահարել էին, ասել էին, պարոն Ծառուկյան, մենք քեզ հավատում ենք եւ պատրաստ ենք, դա միայն արաբական Էմիրությունից չհասկաց հաշված, ասենք թե Եվրոպայից, որ մենք պատրաստ ենք 50 միլիարդ ներդրում անել։ Ես ասի այդ թիվը, ես ասեմ, իրոք վատ վիճակի մեջ ասել են, ասեք, ասի ոչ, ես ասեցի 15 միլիարդ եւ համապատասխան ասեցին Ծառուկյանը բլեֆ արեց, ես մեր ընկերոջը, ովքեր որ ասել էին, ելույթ ունեցավ, ասեց, որ մենք հարգում ենք Ծառուկյանը եւ ամբողջ ես իմ ընտանիքով պատրաստ եմ ցանկացած ներդրում այդ երկում կատարելու։ Ես համապատասխան, մենք 51 չհավաքեցինք, իհարկե 51-ի դեպքում ես ասեմ, մենք տնտեսությունը պատկերացնում ենք, ես այսօր Harvard-ը բարձա չեմ ավարտել, բայց լիարժեք գիտեմ խնդիրը, խնդրումը լուծում է։ Առաջին հերթին հարկավոր է պայմաններ ստեղծել, հնարավորություն տալ, ոչ թե անձնական բիզնեսի մեջ գումար դնել, ոնց որ ասենք տնտեսությունից հետո մի 1 միլիարդ 200 միլիոն դուք բոլորդ էլ տեսակ, միլիարդ 200 միլիոն դուք տեսակ, որ դրել եմ, բայց հիմնական ներդրումը, որ ժողովրդի կարգավիճակը փոխվի, պետք է բոլոր ոլորտներով հավասարաչափ դրվի։ Եվ այսօր ասենք նորից ներդրում անել ենք, բայց եթե ես իշխանությունը ես չեմ ղեկավարում, այդ վստահությունը չի կարող ասենք 15 միլիարդ ես դրել։ Փաշինյանի դեպքում դնելու ենք, բայց այդ թիվը չեմ դնել, որտեղ բարո կախված է պարոն Փաշինյանի ծրագրից, ինչ ճիշտ հասկացեք։ Այսօր մենք պետք է նայենք մեր եղածը, մեր պետության հնարավորությունն ու կարողությունը, ըստ այնը մենք պետք է մեր ծրագիրը կազմենք, սիրելի ժողովուրդ, որ ասենք այսօր սпасելիքը ոչ թե մենք պետք է գեղեցիկ գրենք, ժողովրդին ներկայացնենք ու տարվա վերջին թվեր նկարենք։ Փաշինյանը վստահելի կառավարություն է ձևավորում, որ միլիարդների ներդրումներ բերել։ Ուրեմն ես ասում եմ, Գեղեցկուի ջան, միլիարդները դա մնալու է իմ վրա, դրա համար ասենք թե երաշխիք, երբ որ կառավարությունը, ասենք թե քաղաքական մեծամասնությունը Ծառուկյանը կլինի, այժմ դա կլինի 5 տարի, 10 տարի հետո, 20 տարի, բայց ես ասի, իմ ժողովրդի առաջ ես պարտք ունեմ, որ է դա կարող եմ անել, դա չարչարանք է, դա ոչ թե հաճույք է, այլ արժեք չարչարանք է, որ կարողանալ են հասարակ օրինակ ասեմ, այսօր մեր երկրում, որ ասենք թե ոչ մի ոլորտ արդյունավետ չկա, ասենք թե այսօր սպորտը գումարը ամենաքիչն են տրամադրում, բայց այսօր մենք մրցում ենք աշխարհի տարբեր, ասենք թե հզոր Ամերիկայի, Ֆրանսիայի, Ռուսաստանի, չգիտեմ, Իրանի հետ, եւ մենք միշտ առաջինն ենք դուրս գալիս, բայց նորից եմ ասում, պետությունը ամենաչնչին գումարները մենք եթե պարտավորվածություն ենք վերցրել, ուրեմն դա անկախ ամեն ինչից ամեն մարդ ի սկզբունքը պետք է ցույց տա։ Նույնը ոլորտում չկա ծանոթ բարեկամ, այլ համապատասխան, եթե ինքը մեդալը չի բերում, հավաքականի մարզիչ կլինի, դպրոցի տնորեն կլինի, պետք է դիմում համաձայն ինքը դուրս գա, ով է այնտեղ փոխարինող, նա պետք է լինի։ Այս սկզբունքով մենք պետք է գործենք, ծանոթ բարեկամով գործելը կամ քաղաքականությունը ինչ որ տարբեր նախարարություններ կիսելը, դա ոչ մի բան չի փոխելու։ Պարոն Ծառուկյան, հնարավոր համարում եք Օլիգ Աֆրանյանի վերադարձը քաղաքականություն, արդեն կան տեղեկություններ, որ նա ակտիվացել են դիմադիր գործունեությունը, ծավալում եւ նաեւ կանխատեսումներ կան, որ ձեր միջոցով հնարավոր է Հակայն Քոչարյանի վերադարձը։
Ուրեմն դրանք ովքեր ասում են, դրանք հիմարություններ են գլխներից դուրս տալի։ Բացառված է Հովիկ Աբրամյան, Ռոբերտ Քոչարյան, Վարգավաճետ Կապունյան։ Նրանք կարող են առանցին քաղաքական ասենք դե կուսակցություններ բացել, մասնակցել։ Մենք ինչ ունենք, իմ սկզբունքը դուք տեսել եք, որ ծանոթ բարեկամով չի, երիտասարդներ, որ կարող հիմա պատգամավորական կազմ են դայ։ Ձեր խմբակցությունը։ Ուրեմն մեր փեսաների ցավը տանեն, փեսաները ամեն մեկը բերելա 30-35,000 ձայն, ոչ թե Ծառուկյանը բարեկամնա բերելա ցուցակի մեջ մցելա, անատական դրել են, բոլորն էլ ամենաշատ ձայն են բերող տղաներ են, ճիշտ է թե ոչ։ Ոչ չեմ բերել ծանոթի միջոցով փեսայի սանուն գրել, եթե մարդը հարգանք ավայելում, կարողանում է կազմակերպի այդ ճնշումների տակ, այդ ասենք թե բանդա կարողացել են ամեն մեկն էլ 30-35,000 ձայնա բերել։ Հիմա Հովիկ Աբրամյանին հանդիպել եք այս փուլում, խոսացին եք։ Հովիկ Աբրամյանի հետ արդեն 1 տարի չեմ հանդիպել, ուրիշ հարցեր։ Քոչարյանի հետ 2 տարի չեմ հանդիպել, ուրիշ։ Ուրեմն ես ձեզ ասեմ, դուք ուղղակի խոսակցություններից մեր ժողովրդին թուրիմացիան տակ մի դրեք, հանդիպած լինեմ, կասեմ հանդիպել եմ, ցանկացած պատասխան, ինչ որ ես մտածում եմ, պատրաստ եմ տալու, եւ դա սրբությամբ էս պայել պահպանելու, որ իմ ժողովրդին ես հարգում եմ եւ ասեմ գնահատում եմ եւ իրենց հաղթանակ այսօր ասեմ, որ այդ մարդիկ 25 տարվա մեջ հաղթանակած դուրս են եկել, մենք պետք է կարողանանք այդ ժողովրդի ժպիտը եւ ամբողջ աշխարհը, որ ցանկություն ունի գալու, այդ բոլոր հնարությունները ստեղծենք, որ իրանք հետ վերադառնան։ Պետք է վստահությունը վերականգնի, պայմանը հնարավորություն լինի, պետք է արդարություն լինի, պետք է մրցակցություն լինի, պետք է մենաշնորը վերանա, կոռուպցիան վերանա, որ ամեն ինչ իր տեղում լինի։ Եթե դրանք չեղավ, ուրեմն ասեք ավելի վատա լինելու։ Ուրիշ։ Ուրեմն 15 կետերի համար հարգելի լրագրողներ, ես կարող եմ այսօր նույնպես ասել, գրել եւ ստորագրել. առանց 15 կետերի տնտեսությունը չի կարա զարգանա։ Բայց ամենայն դեպս այսօր 15 կետերը ոչ թե հիմա կարող են Նիկոլ Փաշինյանը բանակցել, որ միանգամից ընդունվի, բայց 15 կետերի 3, 4, 5 կետերը անմիջապես հնարավոր է կատարել, եւ մնացածը ասենք թե որ թազա կառավարությունը ծրագիր ներկայացրի 2019 թվականին, դրանք ընդգրկենք եւ այն ժամանակ դա իրականություն դարձավ։ Պարզապես ձեր կարծիքով ինչը փոխվեց հանրապետականի մոտ 20 ժամում, որ նրանք արդեն Նիկոլ Փաշինյանի տեխնատիկությունը դեռ չարտել։ Այդ հարցը պետք է տաս հանրապետական։ Ես չեմ պատկերել, նույն ամեն կուսակցություն իր որոշումն ունի, իր կարծիքը։ Իմ կուսակցության մասին ինչ հարց ուզում ես, միջանկյալ պատասխանեմ։ Նիկոլ Փաշինյանի ընտրվելուց հետո Ծառուկյան խմբակցությունը շարունակելու է լինել ընդդիմություն խորհրդարանում։ Պարոն Փաշինյանն ընտրվելուց հետո ծրագիրը կներկայացնի, առաջարկը կներկայացնի, ես ասում եմ, մենք Նիկոլ Փաշինյանի կողքին ենք լինելու։ Կոալիցիա կազմենք, կոալիցիա չկազմենք, Ծառուկյանը պուրսը հիմնական տնտեսական զարգացումների վրա, ես գիտեմ, տարբեր ոլորտներում ինչ հարաժ է, սկսած ուսանողից, ծառայողից, գյուղացուց, քաղաքացուց, չգիտեմ, ոնց ասեմ, բոլոր ոլորտներում, մենք բոլորը գիտենք, ես նորից եմ ասում, Թորյան ուրիշ է, պրակտիկան ուրիշ է, որ պետք է հավասարաչափ ճիշտ բաժանվի, որ կարողանան մարդիկ գոլ լինել, որ լինի արդարություն, մարդը կարող է մի երկու օր էլ հաշ չուտի, բայց հավատա, որ ինքը գնահատված է, արդարացի է, բոլոր օրենքի առաջ հավասար է։ Նիկոլ Փաշինյանի քննադատություններ այս տարիներին ձեր հասցեին ուղված, ասել չվանգարեց ձեզ կողքին։ Ուրեմն ես նորից եմ ասում, ես կանգնել եմ իմ ժողովրդի կողքին, ես ասել եմ ժողովրդը ում առաջարկի, ես պատրաստ եմ ու բոլոր տեղերն էլ խոսակցություն լինում է, ցանկացած ընտանիքում իրար հետ էլի խնդիրներ լինում է, բայց կարևորը, որ ընդհանուր հիմա մենք հանդիպել ենք, քննարկել ենք, ողջունել ենք պարոն Նիկոլ Փաշինյանին իր արարքը, որ բոլորիս համար անհնար էր, այդպիսի բան պատկերացու չէր, ինքը այնպիսի գործը կատարել, որ բոլորն էլ պետք է ամեն ինչ մոռանան, ջնջեն եւ նորից սկսենք դեպի առաջ զարգացնել։ Մեր մեջ այդպես լուրջ բան էլ չէլ է, ես քեզ ասեմ, որ ինչ որ ես իմ, ես եթե հանրապետականին եմ ներել, հարավել։ Այսինքն ներել եք հանրապետականին։ Դե ուժեղ մարդիկ միշտ ներող են լինում, ես քեզ ասեմ, փոքրահոգի մարդիկ չեն ներում։ Բայց չեք միանալու Նիկոլ Փաշինյանին հերացնեք հանրապետականին քաղաքական աշխարհից։ Բայց հիմա Նիկոլ Փաշինյանը ասում է հերացնելու, դու երևի լսի, միայն հարցեր ես տալի անկապ։ Դու միայն նայ Նիկոլ Փաշինյանի հիմնական, որ նա ստեղծում է համազգային համաձայնության կառավարություն, որ ասենք թե պարզ է այն հիմնական մասը, որը ասեցի
քաղաքականությունը ծառայեցնում է որպես բիզնես իր անձնական շահի համար, նրանք իրավունք չունեն, բայց մնացածը հանրապետականում կան մարդիկ, որոնք ասենք թե ինչ հրաման ստացել են, նա էլ կատարեն, կրթված, պատրաստված, փորձառու, հանրությունը կտա, եթե նա կարողանում է իրականացնել, արդյունավետ կշարունակի, եթե չէ պետք է իր տեղը զիջի։ Կառավարությունում պետք չլինեն այն մարդիկ, ովքեր այսքան տարիներ քաղաքականությունը ծառայեցրել են որպես բիզնես իր անձնական շահի համար։ Շնորհակալություն։